2015 թվականի պետական բյուջեի կատարման հաշվետվության ցուցանիշները վկայում են, որ Հայաստանի տնտեսության մեջ առկա են խորքային խնդիրներ։ Յուրաքանչյուր տարվա բյուջեն նախորդի տրամաբանական շարունակությունն է, եւ եթե դրական փոփոխություններ չեն արձանագրվում, Հայաստանը դժվար թե կարողանա իրականացնել լուրջ տնտեսական բարեփոխումներ։ Վերջին յուրաքանչյուր տարիների ընթացքում մեր երկրում պարբերաբար լուծարվում են հազարավոր փոքր եւ միջին ձեռնարկություններ, ինչպես նաեւ մանրածախ առևտրով զբաղվող ընկերություններ։ Այս երևույթը լուրջ վտանգներ է պարունակում մեր տնտեսության համար եւ պետք է քաղաքական կամ դրսևորվի խնդրի լուծման համար։ Հարց է առաջանում, արդյոք մեր տնտեսության զարգացումը ճիշտ ռազմավարության վրա է դրված։ Արդյոք օգտվում ենք այն հնարավորություններից, որի միջոցով հնարավոր է տնտեսական աճ արձանագրել։ Պետությունը պետք է ապահովի բարենպաստ տնտեսական միջավայր, ներառյալ հարկային քաղաքականությունն ու վարչարությունը։ Տնտեսական օրենքների պարբերաբար փոփոխությունները գործարարներին հանկարծակի է բերում, չձևավորելով տնտեսական կայուն միջավայր, որի միջոցով հնարավոր կլիներ ներդրումներ կատարել տարբեր ոլորտներում։ Առևտրի եւ ծառայությունների ոլորտում գործող ընկերությունների գործունեության մեջ մեծ նեգատիվ տարբերություն կա անցյալ տարվա համեմատ, ինչի արդյունքում դրանք դադարում են գործել։ Ստացվում է, ոլորտային նախարարությունները տնտեսական անկմանը նայում են մատների արանքով եւ որևէ առարկայական քայլեր չեն ձեռնարկվում։ Օրինակ, օրեցօր ավելանում են վարձով տրվող տարածքները, որոնց աշխատացնելը համարվում է անշահութաբեր։ Որևէ պետական կառույցի աշխատակից տեղեկացել է փակվող ձեռնարկությունների հիմնախնդիրներին, որոնց պատճառով կասեցվում է գործունեությունը։ Տեղի ունեցող անտարբերությունը խթանում է օր-օրի ավելացող արտագաղթը։ Հաջորդը Եվրասիական տնտեսական միության անդամակցությունն է, որը տնտեսական առումով Հայաստանի համար լավագույն հնարավորություն կարող է լինել։ Սա միասնական շուկա է, միասնական ուժերով արտահանման պոտենցիալի ավելացման։ Ստեղծված է հնարավորություն, որտեղ անմաքս առևտուրը ապրանքների միասնական ազատ տեղաշարժի հնարավորություն է տալիս, բայց որքանով է օգտագործում տնտեսական միության արտահանման պոտենցիալը, արդյոք կատարվում են բավարար քայլեր, որպեսզի ավելացնենք արտահանման ցուցանիշը։ Համոզված եմ, որ եթե հետևողական բանակցային գործընթաց տարվի Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների հետ, արդյունքը երկար սպասացնել չի տա։ Հաջորդ խնդիրը արտաքին պարտքի մեծությունն է եւ վարկերի սպասարկման հնարավորությունները։ Պարտքի սպասարկման ցուցանիշը ըստ տարիների կարևոր է այնքանով, որքանով է երկիրը վճարունակ սպասարկել դրանք։ Սպասարկման վճարները տարբեր են ըստ տարիների։ 200-ից 300 միլիոն դոլարի շրջանակներում է տատանվում պայմանավորված դոլարի կուրսով եւ այլ գործոններով։ Ինչի հաշվին է արտաքին պարտքը մարվելու, եթե տնտեսության աճ չկա, զարգացում չկա, չկան արդյունաբերական ձեռնարկություններ։ Ստացվում է, տնտեսական աճ չի արձանագրվում, վերցվում է նոր վարկ նախորդի սպասարկման համար։ Կարելի է ասել, որ մեր երկրում դեռ չծնված մանուկներն էլ պարտքի մարման իրենց չափաբաժիններն ունեն։ Անհրաժեշտ եմ համարում վարկեր վերցնելու դեպքում դրանք արտադրական ոլորտներ ուղղելը։ Դրանցից ստացվող շահույթն արտաքին պարտքի սպասարկմանը կարող է ծառայել։ Ավարտելով խոսքս կցանկանայի նշել, որ Հայաստանում տնտեսության զարգացման ճարտարապետությունը ճիշտ չէ նախագծված, սխալ հիմքերի վրա է դրված եւ կառուցված։ Այդ իսկ պատճառով տարիներ շարունակ նույն բացասական երևույթները կրկնվում են։